إلهام أليف هو سعيد نل في واشنطن أم هاستاني يفادر بجاني أرض غورت نخرر نري بانك تطنري أرض تنكم باقفي يفيرفاني هلا بروتون نري كار كابور مان غورت تاتسوم نرا بوركليني أراشن تاتس غرانسل نرا خوسكوف لرناي غرب باغ خاقوتن بايمان غريت اكستومان غركلو تسان قد سات بورت وچ كارو تسوغاكانه أليف نه فرتا كان كم سبارنالي كنرا هنشت سرل هاي تارا لليت ها هاستاني كارو تسوغاكان موت تسوم چت تابري باقفي يفيرفاني ميشف خاقوتن چي هستات في منك ديوانا گيتو تونيت باتي ايل ميچوت نر چنگ باتراست كم زرناش كل ساكاين خاقوتن يف هاگورت ներ չեն լինի Հայաստանը պարզապես կրկին կմեկուսացվի ընդգծել է Ալիևը Միացյալ Նահանգների Սենատի Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը քննադատել է Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերին Լեռնային Ղարաբաղի հայերի առջև ծառացած հումանիտար ճգնաժամին ոչ օպերատիվ արձագանքելու համար։ Նա ընդգծել է, որ Լեռնային Ղարաբաղում իրավիճակն էլ ավելի է սրվում, քանի որ Արցախցիները հայտնվել են ադրբեջանական շրջափակման մեջ։ Մենենդեսը հարց է ուղղել Սամանթա Փաուերին, արդյոք Եվրասիայի և Կենտրոնական Ասիայի երկրներին տրամադրված 40 միլիոն դոլար օգնությունից բաժին կհասնի Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի խոցելի համայնքներին, որոնք փորձում են հաղթահարել Ադրբեջանի ագրեսիայի հետևանքները։ Փաուերը հստակ պատասխան չի հնչեցրել, սակայն նշել է, որ միջազգային զարգացման գործակալությունը տարածաշրջանում կարիքների գնահատման երկու առաքելություն է իրականացրել և խոստացել է գնահատման արդյունքները փոխանցել Սենատի Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովին։ Կիևը գիշերը փորձել է անօթաչու թռչող սարքերով հարվածել Կրեմլին, սակայն հարձակումը հետ է մղվել, հայտնել է Ռուսաստանի նախագահի մամուլի ծառայությունը։ Դրան ցանկման հետևանքով զոհեր և նյութական վնասներ չկան, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ևս չի դուժել և շարունակում է աշխատել սովորական ռեժիմով, ասված է հաղորդագրության մեջ։ Կրեմլը միջադեպը ահաբեկչության փորձ է որակել, Ռուսաստանն իրեն իրավունք է վերապահում պատասխանել այս հարվածին, որտեղ և երբ նպատակահարմար գտնի, հավելել են Կրեմլից։ Ուկրաինական կողմն արձագանքել է, Վոլոդիմիր Զելենսկիի խոսնակը հայտարարել է, որ տեղեկություն չունեն Կրեմլի վրա այսպես կոչված գիշերային հարձակումների մասին։ Նախագահ Զելենսկին բազմիցս հայտարարել է, որ Ուկրաինան իր ուժերն ու միջոցներն օգտագործում է ազատագրելու սեփական հողերը, այլ ոչ հարձակվելու ուրիշների տարածքների վրա, ասել է Սերգի Նիկիֆորովը։ Իրանի նախագահ Լիբանանյան Ալ-Մայադին լրատվականին տված հարցազրույցում հայտարարել է, Իսրայելը պետք է հասկանա, որ չի կարող դիմակայել Իրանին։ Էբրահիմ Ռայիսին զգուշացրել է, եթե Իսրայելը թեկուս փոքր քայլ անի Իրանի դեմ, Թեհրանը համարժեք պատասխան գտա։ Նա նաև կարծիք է հայտնել, որ Իսրայելին անհանգստացնում է Թեհրանի և Էր-Ռիադի դիվանագիտական հարաբերությունների վերականգնումը։ Ռայիսի խոսքով Իրանը ռազմական մեծ ձեռքբերումներ ունի, ինչպես նաև առաջատար երկրներից մեկն է պաշտոնական արդյունաբերության ոլորտում։ Նախագահը հավատացրել է, Իրանը միշտ բարեկամության ձեռք է մեկնում ցանկացած երկրի, որն ուզում է գործակցել։ Իրանի նախագահն այցելել է Սիրիա, նրան ընդունել է նախագահ Բաշար Ալ-Ասադը։ Սա Իսլամական Հանրապետության նախագահի առաջին այցն է Սիրիա վերջին 13 տարվա ընթացքում։ Նախագահները Դամասկոսում հուշագիր են ստորագրել երկ կողմ երկարաժամկետ ռազմավարական գործընկերության մասին, պայմանագրեր են ստորագրվել նաև ազատ առևտրի գոտիների ստեղծման, երկաթուղային և օդային տրանսպորտի զարգացման վերաբերյալ։ Դամասկոսը և Թեհրանը համատեղ նախագծեր կիրականացնեն նաև նավթագազային արդյունաբերության և գյուղատնտեսության ոլորտներում։ Սերբիայի իրավապահները ձերբակալել են 14-ամյա տղայի, որը կրակել է համադասարանցիների վրա, միջադեպը տեղի ունեցել Բելգրադի դպրոցներից մեկում։ Երկրի ներքին գործերի նախարարությունը հայտնել է 9 զոհի և 7 վիրավորի մասին։ Տեղական լրատվամիջոցները գրում են, որ հրաձգության հետևանքով մահացել են նաև դպրոցի անվտանգության աշխատակիցը և ուսուցչուհին։ Նշվում է, որ տղան ուսումնական հաստատությունը եկել երկու ատրճանակով և մոլոտովի կոկտեյլներով, նախնական տվյալով նա եղել է թմրանյութի ազդեցության տակ։ Դիանա Գասպարյան, Լուրեր։